Բարև ձեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր տեղի ունենա Արեմդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2-րդ նստաշրջանի 5-րդ համակումարը։ Մարդունի շրջանի Փերթաշեն համայնքի մեջ բացված է Արմատ լաբորատորիա։ Մենք երկխոսություն կբարենք Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության ամրապնդման միջոցառումներում մշակման շուրջ և հրախորհրդարան։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերդը Աբաստան դարձած է աֆղան ներկախտյալներու համար։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի ջուրերը նվազել են առաջ բերելով հազարամյա կորալյան կղզիներ։ 1993 թվականի հունիսի 12-ին զոհվել է Մոնտե Մելքոնյանը։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը։ Այսօր տեղի ունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2-րդ նստաշրջանի 5-րդ համակումարը։ Համակումարը տեղի ունենա Անտիբի մեջ, որուն առցանց կմասնակցին պատգամավորներ Երևանեն և Արգենտինայեն։ Համակումարի օրակարգի հարցերն են. Արևմտյան Հայաստանի Կառավարության նոր նախարարական պաշտոններու ներկայացում, ներկայացնել 2021 թվականին իրականացված գործունեությունները, փոփոխել հարաճիգա դարիներուն գործող նոր ընդրական օրենսգիրքը, նոր ընդրական օրենսգիրքին մեջ հնարավոր փոփոխություններու ներկայացում, հաստատվել է այդ օրը նստաշրջանին, ներկայացնել 2021 թվականի երկրորդ կեսին իրականանալիք գործողություններու ծրագիրները և 2022 թվականի օրակարգը։ Համակումարը կմեկնարկվի Անտիբի ժամանակով ժամը 5-ին։ Արցախի Մարդունի շրջանի Փերթաշեն համայնքի դպրոցին Արմատ ինժեներական լաբորատորիան բացված է։ Այս մասին Արցախ պրեսին տեղեկացուց Փերթաշենի դպրոցի դնորեն Արդակ Զարգարյանը։ Արմատ ինժեներական լաբորատորիաներու ձերակերներու ղեկավար Սետրակ Վարդանյանն իր խումբով մի քանի օր այցելա ձեր Արցախ լաբորատորիաներու դեղատրման հասցեներու պայմաններն ուսումնասիրելու։ Արդակ Զարգարյանն իր երախտագիտությունը հայտնեց քյուղի երեխաներուն առաջընթացի նման հնարավորությունը ստեղծելու համար։ Իսկ Վարդանյանը հավելեց, որ նաև ուսումնասիրեն Արցախի մեջ անօթաչու թրջող սարքերու աշխատանոցներու դեղատրման հնարավորությունները, որոնք կնախատեսեն փանալ հարաճիգային։ Դեղեկացուց նաև, որ մինչև ամառվա վերջ Արմատ լաբորատորիան կդեղատրեն նաև Գարմիր շուգային։ Եվրոպայի խորհուրդը ներգայիս երկխոսություն կբարե Արցախի և անոր շուրջ վերջին հակամարտութենեն ետք Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության ամրապնդման համալիր միջոցառումներու մշակման շուրջ։ Այս մասին հայտնած է news.am-ը։ Այս մասին Վիեննայի մեջ Եվրոպայի անվտանգության և համակորձակցության գազմագերբության մշտական խորհրդի նիստի ժամանակ հայտարարած է գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Փուլիչը։ Վստահության ամրապնդման այդ միջոցառումները կգործեն Աբխազիայի, Հարավային Օսեթիայի և Մեստենստրի մեջ։ Անոնց հաջողությունը գահված է իշխանություններու նվիրվածութենեն։ Եվ անոնք կգիտակցին, որ Եվրոպայի խորհուրդը լիովին կսադարե իր անդամ պետություններու անկախությունը և տարածքային ամբողջականությունը միջազգային օրեն ճանաչված սահմաններուն։ Ձախսված ժամանակն ու չանքերը իրենց կարդարացնեն։ Այս տեսակ շփումները կարող են միայն խթանել մարդու հիմնարար իրավունքներու հարկումը, ինչպես նաև այն, որ գայուն խաղաղություն կառուցելու համար վստահությունը կարելի է որպես հիմնակար գիրարել, նշած է ան։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերդ քաղաքը Աբաստան դարձած է անկանոն աֆղանիստանցի ներկախտյալներու համար, ովքեր այստեղ հասած են հատելով Իրանի սահմանը։ Աֆղանիստանցի փախստականները ամիսներ շարունակ դարբեր փոխադրամիջոցներով վանեն հասած են դիքրանագերդ և հաստատված են ավտոգայանի տարածքին։ Շրջակայքին գտնվող վաճառագետերու դերերը գահազանգեն, որ ոստիկանության ստորաբաժանումները չեն ձեռնարկել անհրաժեշտ նախազգուշական միջոցներ։ Ավտոգայանի շուրջ կուտակված աֆղանցի միգրանտներու թիվը կհասնի հազարներու։ Հաջախ կպատսպարվին ծառերու դակ արևեն պաշտպանելու համար։ Ներկախտյալները չեն պահպանել սոցիալական հերավարության կանոնները, որը ի թեպ Արևմտյան Հայաստանի մեջ խիստ հսկողության դակ է, կդեղաշարժվին խումբերով։ Չնայած դիքրանագերցիները գարդահայտեն իրենց անհանգստությունը, այնուհետև անոնք չեն խնայել իրենց օգնությունը դուժած և օրեոր ավելցող ներկախտյալներուն։ Վանալիջին մեջ, որտեղ ջուրի մագարտակը նվազեր է ափին մոտ գտնվող տարածքին մեջ հայտնվել են հազարավոր դարեկան կորալյան գազյակներ։ Վանի 100-ամյա համալսարանի ջրային արդատրանքներու ֆակուլտետի դասախոս դոկտոր Մուստաֆա Ակուշը այս առիթով ասաց, որ աշխարհի ամենահետաքրքիր էկոհամագարկն ունեցող Վանալիջին մեջ առկա են կորալյան գղզիներ, որոնք բնորոշ են փոլոր սոդաբարունագող լիջերուն։ Անոր խոսքով, մարճաններու բարձրությունը աշխարհի դարբեր մասերուն 5-10 մետր է, մինչդեռ Վանալիջին մեջ գտնվողները կհասնին մինչև 30-40 մետրի։ Այս օրերուն Վանալիջինը հանճող ջուրերու հետ հայտնվել են աշխարհի այս ամենաարեղձվածային գոյացությունները, ովքեր ցանկություն ունին տեսնելու այս լավ հնարավորությունը։ Անոնք, ովքեր կցանկանան տեսնել Վանալիջի ափին հայտնված մարջանները, գուքան քեվաշկավարի ինքյոթաղամաս։
Հունիսի 12-ին Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, Արցախյան պատերազմի քորձուն մասնագիտ, հրամանատար, Հայաստանի Հանրապետության Փանագի փոխքնդաբեթ, ՀԱՀԳԲ նախկին անդամ, Լիբանանի քաղաքացիական պատերազմի քորձուն մասնագիտ Մոնտե Մելքոնյանի հիշատակի օրն է։ Մոնտե Չարլզի Մելքոնյանը ծնած է 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆոռնիայի Վիսեյլիա քաղաքին մեջ։ Հայերուտ եմ գդարված ցեղասպանութեն են փրկված եւ Ամերիկա Միացյալ Նահանգներ հանգրվանած հայ ընտանիք են ներս։ 20 տարեկանին ընդունվել է Կալիֆոռնիայի Բերկլի համալսարան եւ ավարտել է զայն գրքնագիտ դիտողով, ստանալով հնագիտության եւ ասիական պատմության մասնակեցի վկայականներ։ Համալսարանը ներսուսանելու ընթացքին հիմներ է հայ ուսանողական միությունը։ 1978-ին ընդունվել է Օքսֆորդի համալսարան, սակայն չի ավարտած ու մեկներ են Լիբանան, քաղաքացիական պատերազմի ժամանակ մասնակցելով Բեյրութի հայկական թաղամասի պաշտպանական գրիվներուն։ 1980-ի մայիսին Հայաստանի ազատագրության հայ քաղաքի Փանագի գլխավոր ռազմական մարզիչ, 1985-ի նոյեմբերի 27-ին Փարիզի մեջ սերբագալ վերե գերազանցնակիր ու բայթուցիկ նյութեր ունենալու մեղադրանքով եւ փանդարգվել է մինչեւ 1989 թվական։ 1990-ի հոկտեմբերին զինվորակ Ռևեր Արցախի պաշտպանության 1992 թվականին եղած է Մարդունի պաշտպանական շրջանի հրամանատար։ Անոր ղեկավարությամբ Մարդունին դարձավ Արցախի ամենապաշտպանված եւ ամենամարդունակ շրջանը։ Մոնտենը սպանվեցավ 1993 թվականի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզիլի քյուղեի մադույցներուն վրա։ Հարկերի հետևորդներ, Արեմադյան Հայաստանի քաղաքացիներ, հայրենասեր նվիրյալներ, Արեմադյան Հայաստանի Պետական հեռուստաընկերությունը գտիմ է փոլորիդ։ Մենք չենք սպավ իր ինքնակովաստով, այլ դներգայացնենք մեր պատմությունը, մշակույթը, մեր հայրենիքի անհայտ եւ հայտնի անգույնները։ Այժմ առավել քան երբևէ մենք կարիք ունենք ազգային միասնականության եւ մեր ազգային օրագարկի ստեղծման։ Բոլորիս նպատակն է տեսնել ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան, որը փոքրիկ բջիջը կգրենք յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրիդ նույնական աջակցությունը եւս մեկ քայլ առաջ շարժելու մեր հայրենիքի բարօրությանը նպաստող քորձի հրավականը կլա։ Մեր պայքարը հարադեւ է եւ դժվար, սակայն արդյունքը անգասկած հաղթական կլա։ Միասին կարող ենք ավելին։ Արեմտյան Հայաստանի Պետական հեռուստաընկերությունը կարող է աջակցել։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վարդենի Թավետյանի կատարողությամբ Արաքելո աղավ նոշարականը։ Տեսարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։